մեր զոհերն են, երեխեքը, այս երեխեքով ուզում ենք պատերազմ հաղթենք։ Ու ես էլ ուրիշ անգամ էլ եմ խոսել այս մասին, 2000 թվի, 2025 թվի երկրների աճն է, Թայվանը աճել է 2.5 անգամ, 2.7 անգամ իր GDP-ն, տնտեսությունը։ Թուրքիան մեր աչքի առաջ, մեր քյոռ աչքի առաջ աճել է 6 անգամ։ Այս չենք տեսնում մենք, մենք շարունակում ենք մեր հիմարությունները, մեզ կույրի տեղ դնելով։ Նույնիսկ միջանկյալ թեման է, ոնց ասում եմ, տեղական թեմա եմ քննարկում ու դրսի թեմա եմ քննարկում։ Աշխարհը բազմաշերտ է, բայց նույն կառուցվածքով է, հայերը թուրքերի գերին են, Ամերիկան էլ սրանց գերին է։ Այս մեկին նույնիսկ գյուլլեցին։ Սա լուրջ հարց է, թե ոնց ալնում, որ որոշ մարդիկ, որոշ ազգեր, որոշ խմբեր կարողանում են այդ բարձրության հասնել, ուրիշներին գրավել, ենթարկեցնել, կառավարել, ոչնչացնել, սպանել, որոշներն էլ մշտապես ճորտ են։ Սա լավ նկարաբերեցի, որ տեսնեք, որ աշխարհը ինչ-որ ձևով դիմադրում է, ինչ-որ բաներ, քայլեր անում է։ Ոնց է զարգանում, օրինակ, այստեղ զարգացում եմ ներկայացրել, Չինաստանը էլեկտրական մեքենաներով 8 անգամ առաջ է, 7 անգամ առաջ է Ամերիկայից։ Էս էլ աճն է, թե ոնց Թրամփը ուզում է Վենեսուելան գրավի, որովհետև Վենեսուելան պարունակում է աշխարհի 17% նավթը, պատկերացնեք, իր կաբինետից հույ-բույ անելով, մի քանի հատ նավ էս կողմ էն կողմ քշելով, վախեցնելով, Մադուրային ասում է, թե քեզ կսպանենք, եթե ենթարկվես, չենք սպանի, քեզ, կնոջ, տղուդ վերցրու, ռուսարի խոստանում ենք, չենք սպանի, բայց այդ նավթը մերն է, խի դու ով եղար, որ դու Վենեսուելայի տերն ելնես, մենք աշխարհի տերն ելնենք, քուն նավթը քունն ելնի, այդպես բան չկա, մերն է։ Այսինքն սա պարզ ճշմարտություններ են, որոնք մասին մենք չենք խոսում։ Էս էլ է լավ նկար։ Ասում է, ինչքան համաշխարհային կեղտոտ բաներ են այս երեքն արել, այս երեք բիձեքը 75-ից անց, որոնք պետքա ոչ թե երկրների կառավարիչ լինեին, այլ պետքա բանտում լինեին։ Իրականում ճիշտ է ասում։ Առաջին երկուսի մասին չեմ ասի, մեջտեղինն է կառավարում երկուսին էլ, դրա համար նկարն էլ են լավ դրել։ Թրամփը սրանց խամաճիկն է, այս ընկերն էլ է խամաճիկը, բայց շատ նուրբ է այդ ամեն ինչն անում, հենց որպես հայրենասեր ռուս հանդես գալով, իրականում ինքը այս պատերազմով, պատերազմի մեջ պլոճիկ չցուցադրելով, համարժեք չկռվելով, հանգեցրեց նրան, որ սարսափելի վիճակի հանգեցրեց աշխարհը, հենց նրանց հետ չի գա։ Էս իր փչացրածն է, ինքը կարար առաջի օրը Զելենսկուն իր կաբինետում մի հատ հրթիռով լուծեր հարցը, գնաց սլավոնական ժողովրդի ջարդին։ Այսօր էլ նույն օյններն են։ Այս համաշխարհային մակարդակով էս իրեքն են հարցերը լուծել, մեր մակարդակով էլ հեսա Ռոբն ու Սերժը Նիկոլ Լիքիտը մասնող, մի փորահացով նորմալ մարդկանց լլկեցնող ու անելիքներից շեղող երկու ամենաճիվաղ ճիճուներն են, սենց ասենք, թփուրը չտամ։ Իրենց մարդիկ տհաս են, ահագին մարդ տհաս է, տհասներն են գրավել թե միջազգային, թե հայկական միջավայրը, տհասի դեմ խաղ չկա։ Տհասները հազարով գոռում են, էս ա սենց ա, նորմալը զենը կտրում, ասում է, սրա չեմ կարա։ Սա բգի դեմ չեմ կարա, ու Ռոբն ու Սերժը հեծնել են դրանց։ Նիկոլն էլ ուրիշ ձևով իր հատվածին ա հեծնել։ Նիկոլը գելերին ա հեծնել, սրանք ոչխարներին են հեծնել։ Նու մեջները գելեր էլ կան, սրանց փոքր կալիբր գելեր կան, ովքեր չեն հասցրել փախնեն Նիկոլի տակ, օրինակ, այն Կրճոյանը, Կճոյանը փախավ, չէ՞, ինքը բոլոր ժամանակներում սիրեցյալ բանն ա, տերտերն ա։ Այսինքն մի բուռ մարդիկ ազգերի հարցեր են լուծում։ Ամենտեղ մի բուռ ա, աշխարհում մի բուռ ա, Հայաստանում մի բուռ ա, Ռուսաստանում մի բուռ ա, մեկ են։ Սա էլ ալտերնատիվ կարծիք ա, որ փողատերերն են աշխարհի տերը, մասմեդիայի տերն են, տան տերերն են, ուտելիքի տերն են, ջրի տերն են, էլեկտրականության տերն են, քաղաքական գործիչների տերն են։ Մեր պրոբլեմը միլիարդատերերն են։ Ես ճիշտ է ասում, բայց մինչև միլիարդատերերը պետք է կիրթ լինել, որ հասկանալ, թե միլիարդատիրությունը ինչի վրա է հիմնված։ Ինչի մենք եկանք 21-րդ դարում, դեմ առանք այն վիճակին, երբ որ մի հատ մասկ կարող է կես տրիլիոն փող ունենալ։ Միլիարդատիրության հիմքը ներկա չի քննարկվում։ Ներկա Մարքսը չկա։ Ես իհարկե այդ Մարքսը չեմ։ Ես փորձում եմ խնդիրները մի քիչ ավելի խորը հասկանալ։ Ну, այդ կարգի նկարը, այն ժամանակ չկորցնեմ դրա վրա, այսօր երկար առնելու խոսակցությունը։ Հիմնական շեշտը սա է, ասում է, ոչ մեկը չի կարող կառավարել, եթե ոչ մեկը չի ենթարկվի։ Բայց ենթարկացնելու, մարդկանց ենթարկացնելու հազարավոր ձևեր կան, օրինակ, հայերին կուտ տալով են ենթարկեցնում։ Ուրիշ ազգերին մի ուրիշ ձևի խաբելով, եւ ովքեր չեն ենթարկվում, մի հատ ռումբ են գցում երկու հատ։ Հենա պարսիկների վրա եկան, ամբողջ ավիրեցին, աշխարհով մեկ էլ համոզեցին, որ մենք ճիշտ ենք, պարսիկները ապրելու իրավունք չունեն։ Մեզ էլ, էս էլ մեր հայկական կուտն է։ Ինչ ասում, ասում է 500 միլիոն արժողությամբ արհեստական բանականության գործարանը կառուցվելու է Հրազդանում։ Հրազդանի նկարն է նկարած, կիզակետ, լուսավոր ապագայի բանա, ներկայաց, ամեն ինչ ներկայացնում է, կուտ է, հոյակապ կուտ է։ Էս էլ իմ մեկնաբանությունն է, չհարգելի տգետիկներ, արհեստական բանականությունը մտածող է, արտադրող չէ։ Դու չես կարող արհեստական բանականությամբ արտադրել։ Եկած օրվանից էս ճիճուները միլիարդ բան են խոստացել ու խոստումները որպես կուտ ցպնելով կերան մեր հավերին։ Հիշեք, գալու օրվանից ամեն օր խոստացել է սարեր։ Ոչ մի բանը չի արել, երկիրը քանդեց, կերավ։ Եվրամիությունը 500 միլիոն եվրո կներդնի Հայաստանի էներգետիկ անվտանգությունն ու դիվերսիֆիկացիան ամրապնդելու համար։ Ու էլի նորից հələ տեսեք նկարները դրել է, հողնաղացներ, դրոշակներ, եվրո, արևային կայաններ, էլեկտրացանցեր։ Մարդիկ լավ են աշխատում։ Ու վերնագիրն է լավ է, զարգացման ու ներդրումային ծրագրեր։ Այնտեղ արհեստական բանականության 500 միլիոն, ստեղ 500 միլիոն էլեկտրական էներգետիկ անվտանգությունը, վաղը կասի պարենային ծրագրերին 500 միլիոն, սրան 500 միլիոն։ Կտով կուտ տալով ինքնագենացիդում են, լավ են անում։ Ու դա վաղուց է, նոր բան չի։ Միացումով սկսեցինք, Արցախը մերն է սկսեցինք, տարանք երեխեքին թափեցինք, տակից Թուրանի կերտումն էր։ Պրոցեսները պետք է մի քիչ խորը, բազմաշերտ են, պետք է հասկանալ ինչ է կատարվում։ Այսօր ես իմ ասելիքը գրեթե վերջացրեցի, շատ քիչ բան մնաց անելու։ Հիմնականում Աջափահյանի ելույթի վրա եմ կենտրոնանալու, իր ելույթն եմ տալու։ Մի բան էլ շեշտեմ, լուրջ մարդկանցից մեկն է գրել է, որ մեր ժողովրդին թմրեցրեցին, մեզ ներսից են ուտում։ Հա, այդ մասին հայտարարել չի պետք, այդ մասին պետք է բացատրել, թե ոնց եղավ, որ կարեցան, ոնց եղավ, որ դա արեցին մեր գլխին։ Ինչի հարցերը չեն խորը քննարկվում։ Օրինակ, ես իմ նախորդ ելույթն է հատուկ եմ բերել, որովհետև անցյալ անգամ որ խոսում էի, ասում էի, ինձ մի քանի հոգի է նայում, 5-6 հոգի են նայում։ Մեկը հանդիմանել էր, կոմենտ էր արել, թե չէ, ինչ եք ասում, դες շատ են լսում։ Ես ցույց եմ տալիս ապացույցը։ Էս իմ կլիպը ես դրել էի պատին, իմ պատին, Facebook-յան, 19 ժամ հետո 14 հոգի հավանել են, 3 հոգի կիսել են։ Ես ուզում եմ 3 կիսելով 14 հավանությամբ հայկական իրականության մեջ ինչ-որ դեր խաղալ, չի ստացվի։ Չլինող բան է։ Հիմա գամ Աջափահյանին։ Այս մարդը հզոր մարդ է, շատ հզոր է։ Ուրեմն որոշ բաներ միջանկյալ ցույց տամ։ Այս ուրեմն Նիկոլի գալն է, եկել է եկեղեցի աղոթելու, տեսեք, զորքով, ժողովրդով։ Այս կողքի բոլոր գելերը, որ սրան դիմավորում են, ուղեկցում են, ապահովում են սրա անվտանգությունը, իր ոհմակն են, բայց ոնց ա եղել, որ այս լակոտը, որը անձնական ոչ մի բան չունի, արժանիք չունի, հələ տեսեք, քանի հոգի կանգնեցին, շարվեցին, զրահ դարձնել, կենդանի զրահ։ Ու այս ճիվաղը կարողացել է միայնակ ենթարկեցնել մի ազգի ու տանի կործանումով։ Այս բոլոր սրա կողքի այս բարևողները, այս բոլորը հանցագործները, ծափ տվողներն էլ, այս մասը, ձերից է։ Այսինքն Հայաստանում ահռելի ոհմակներ կան։ Այս ոչխարների վրա շատ արած են։ 1.5 միլիոն ոչխար կա Հայաստանում, ես էլ մեջ ներառյալ, բայց հարցը նրանն է, որ այս սրիկան այդ բոլորին ենթարկացրել է։ Էս էլ եկեղեցում է։ Հələ տեսեք ինչեր է անում։ Հələ տեսեք Նիկոլը։ Դե ուրիշ տեղեր նայել եք, հիմա ավել բան ցույց չտամ։ Հələ տեսեք, հələ սրան նայեք։ Տերտեր էլ դառավ Նիկոլը։ Անիմաստ է սրիկային ավել ցույց տալ։ Էս էլ հավաքել է տերտերներին, նստել է ժողով, սրանց նստացրեց։ Այս դավաճան սրիկաներն են։ Ձեզ տեսնելու համար։ Հիմա էլ Եվ ինքը հայտնվեց։ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ։ Կհայտնես քու շներն են, կհայտնես քու շներին։ Էս հիմնական բաները ցույց տվեցի ես, էս էլ է ցույց տված համարենք, կամ հիմա կա կարևորին։ Ուրեմն Աջապահյանի ելույթը ես կներկայացնեմ ձեզ։ Ելույթը 26 րոպե է։ Ես կարծում էի, որ կարող եմ ելույթից մասեր ցույց տալ, հետո հասկացա, որ չէ, սա ունիկալ ելույթ է, հայկական իրականության մեջ նման ելույթ չի եղել։ Այս մարդը քանդել է ամեն ինչը։ Արցախը կորած է։ Լսենք։ Սին հույսեր փայփայել, թե Արցախը հետ ենք բերելու, սա մեծ ինքնախաբեություն է։ Սա մեծագույն խաբեությունն է, որ կարող ենք ասել։ Արցախը անդարձ կորած է։ Անդարձ ասելով, ես համարում եմ մեծ սերնդի համար։ Դրա Կարող համար են ինքը հաջորդ բանտարկվեց։ սերունդը։ Այս Որովհետև Արցախը ելույթի անդարձ համար կորած էր ինքը նաև բանտարկվել, 1922 պահում, թվին։ որովհետև հայ միակ մտավորականն է, 1922 թվին, եկեղեցականն ով է, որ հանձնեց միակ լուրջ Արցախը մարդն է, միակ փիլիսոփան է։ Ադրբեջանին, ոչ ոք կենդանի չէր երևի 88, 90, 94 թվականներին։ Լավ Նրանք է, հանձնեցին հռետոր և իրենց համար անդարձ կորավ։ Ազդեցիկ լավ Հիմա խոսք։ մենք հանձնեցինք։ Եվ մեզ համար կորած է։ Այդ ճշմարտությունը ստեղից է սկսում։ Այս ցավալի ճշմարտությունը, ով որ գա իշխանության, այս ցավալի ճշմարտությունը պիտի ասի։ Այլապես, եթե գանք այս ալիքի վրա ասելով, «Դե մենք գալիս ենք, այս Արցախը հետ ենք բերելու»։ Խալաթ ենք անելու, ոչ մեկը չի կարողանալու Արցախը հետ բերի։ Մանավանդ, ես ուրիշ անգամներ էլ եմ ասել, օբյեկտիվորեն դա լիուլի հնարավոր է։ Արցախը հետ բերել չէ, Նախիջևանը հետ բերել է հնարավոր։ Կարսն ու Արտահանը հետ բերել է հնարավոր։ Օբյեկտիվորեն։ Բայց դու պիտի հաշվի առնես, թե սուբյեկտիվորեն ինչ վիճակում ես։ Բայց սուբյեկտիվորեն, իսկի դու այսօր հարց ունես Երևանդ պահելու։ Որևիցե մի քայլ անելուց պիտի նա օբյեկտիվ և սուբյեկտիվ նախադրյալները մի հատ քննես, բռնես, գցես, բռնես, մտնես, ելնես։ Զգացական բանը, իսկ հայի համար զգացականից դուրս գալը դա թիվ 1 պրոբլեմն է, չի կարողանում։ Դες նույնիսկ պարոն Հակոբյանի մոտ շատ տեսա այդ Դեղանի զգացական շուրջ հայ քաղաքական գործիչներն են։ Սարդարապատը խայտառակություն է։ Տեսեք ինչ ասում։ Ինչի՞ համար է խայտառակություն, որովհետև միակ հաջողված դեպքն է հազարամյա պատմության մեջ։ Ոնց կարա հայ ժողովուրդը մի հաջողված դեպք ունենա հազարամյա պատմության մեջ։ Սա խայտառակություն է։ Բայց մենք այնքան զգացական ժողովուրդ ենք, որ այդ խայտառակությունը դարձրել ենք բան։ Մեկ այլ խայտառակություն։ 300,000 զոհ ենք տվել մեծ հայրենականին։ Նույնքան զոհ տվել ենք առաջին համաշխարհային պատերազմում։ Դուք հասկանում եք, 300,000 զոհ։ 300,000, 18, 20, 25, 30 տարեկան այն ժամանակ ժայլներ։ Այդ 300,000 զոհը ոնց է մարսել այս ազգը, որ հիմա 5,000-ը չի կարողանում մարսել։ Ոնց է 14-18 թվի 300,000-ը մարսել, որ հիմա այս 5,000-ը չի կարողանում մարսել։ Կոկորդին է կանգնել։ Եվ հիմա երբ որ ասում եք պատերազմ կլինի, բոլորը սարսափում են, պատերազմից չեն սարսափում, պատերազմը արդեն է, այս մեջն եք պատերազմի։ Բայց սա անզոհ պատերազմ է։ Մենք տարածք ենք տալիս, զոհ չենք տալիս։ Տարածք ենք տալիս, զոհ չենք տալիս։ Տարածք ենք տալիս, զոհ չենք տալիս։ Սրան համաձայն ենք։ Բայց պիտի լիներ հակառակը։ Պիտի զոհ տայինք 1, 10, 100, 1000, 10,000, 100,000, բայց տարածք չպիտի տայինք։ Ուրեմն մեր մտածողության մեջ պատերազմը զոհ տալն է։ Սա մեծագույն թյուրըմբռնումն է պատերազմի մասին։ Մարդիկ չեն պատերազմում մարդ սպանելու համար։ Ոչ մեկը չի պատերազմել այս ամբողջ համաշխարհային պատմության մեջ, ոչ մեկը չի պատերազմել մարդ սպանելու համար։ Կանգնեցնեմ, այստեղ բացատրություն ա պետք։ Պատերազմը միջպետական սուբյեկտային հարաբերությունների արդյունք է։ Ժողովուրդները չեն պատերազմում, պետություններն են պատերազմում իրենց իշխանություններ գրավելու, հող գրավելու համար։ Ժողովուրդների միջև թշնամությունն է, որը վերածում միջպետական պատերազմի։ Պատերազմել են տարածք գրավելու, տարածք սեփականացնելու, տարածք պահելու համար, անկախ զոհերից։ Ինչ է այս մարդը սա հասկացել։ Հայկական ոչ մի ակադեմիկոս, ոչ մի քաղաքական գործիչ։ Ես ոչ մեկի բերանից սա չեմ լսել։ Իմ գրքերում սա գրած է իհարկե։ Բայց հայկական քաղաքական գործիչների ոչ մեկի բերանում այս իմաստությունը չկա։ Այս մարդու խոսածից մի բառ հնարավոր չի դուրս նետել։ Հայի մոտ այս մտածողությունը չի։ Հայի մոտ լրիվ տարբեր է։ 30,000 փրկեցի, հերոս եմ։ Չի էլ փրկել, հարցը դա չի։ Որովհետև 30,000-ը ինչ էր կարա 500 հոգի շրջապատեր։ Պատմությունը, համաշխարհային ռազմագիտությունը չունի տենց օրինակ, որ 500 հոգին շրջապատի 30,000 հոգու։ Եվ 30,000 հոգին ստիպված լինի կամ հանձնվել, կամ спасайся бегством, ասում է, չէ, Մաուգլին։ Հայի մոտ ամեն ինչ սխալ է, ամեն ինչ սխալ է, հաղթանակը սխալ է, հաղթանակի հասկացողությունը սխալ է, պարտության հասկացողությունը սխալ է, պետության հասկացողությունը սխալ է, եկեղեցու հասկացողությունը սխալ է։ Չի հասկանում եկեղեցին, չի ճանաչում իր եկեղեցուն, չի սիրում իր եկեղեցին, իր սեփականը չի սիրում։ Կլիպը անցյալ տարվա կլիպ է։ Աջ կողմից տվյալները կան։ Քանի հոգի ա նայել հայտնի չի, 230 լայք ունի ընդամենը 172 կիսած։ Ամեն մի ապուշություն հայերը հազարով են լայքում, հազարով կիսում։ Ու քաղաքական այս դահլիճում նստածներին ցույց կտա։ Իրենք էլ ոչ մի բան չեն ասել Աջափահյանի մասին, թե ինչու է նա նստած։ Այդ Նիկոլը հասկացավ Աջափահյանին այս խոսքերի համար նստացրեց, բայց հայկական քաղաքական դաշտը մի հատ մերսի չասեց այս մարդուն, այս խոսքի համար գնացել նստել։ Ուրեմն օբյեկտիվ իրականությունը սոսկալի վատ է, հայեր։ Ես որ խոսում եմ պեսիմիստ, պեսիմիստ եւ միշտ ասում եմ, ես անուղղելի վատատես եմ։ Անուղղելի վատատես եմ, որովհետև 40 տարի աշխատում եմ այս ազգի մեջ, 0.4% հաջողություն չեմ գրանցել։ Բա։ Տես ասեց Սեդրակը, ասեց Սրբազանին հարգում են։ Սրբազանին հարգում են, բայց ովքեր, ով է լսում։ Ես այն բանի ծեր կեսրարի նման եմ, հա, տան մեջ, որ փնթփնթում է, փնթփնթում է, ճիշտ բաներ է ասում, ես լույսը վառած թողիկ, այնտեղ կաթը թափավ, այնտեղ ճաշը սառեցրիք, այնտեղ յուղը փչացավ, հասկանում ես, բայց հարսները խնդում են քթի տակ, ասում են դե բիձա, հա, խոսում է։ Հարգում են, բայց պապա ասում են, ոտները լվանում են։ Հա։ Հիմա այդ է ինձ վերապահված հարգանք սրանի նման։ Ո՞վ է լսում։ Եթե ինձ լսող լիներ, հեղափոխությունը վաղուց պիտի լիներ։ Իշխանություն փոխելու ընդամենը ես երեք ճանապարհ գիտեմ։ Դուք եթե չորրորդը գիտեք, ասեք։ Այսօր ընտրություն, իբր թե կամ իբր թե ընտրություն կամ ընտրություն։ Երկրորդը հեղաշրջում, երրորդը ժողովրդական ապստամբություն։ Ուրիշ կա։ Ալեքսա, ստոպ։ Կա ուրիշ, չկա։ Երեքն էլ անհնարին է։ Երեքն էլ անհնարին է։ Սուբյեկտիվորեն, օբյեկտիվորեն հնարավոր է։ Մի հատ վերանանք սենց բանի, մեր իրականությունից, հնարավոր է։ Բանը, որը սկսել էր Չալաբյանը, հայաքվեն, մայաքվեն, եկել էր ստեղ ինձ էլ էր բան անում։ Ես էլ գնացի, ես ասացի, ես չեմ հավատում։ Քաղաքական գործիչ Չալաբյանը։ Այո, սրբազան, լավատեսություն։ Չէ, ես չեմ հավատում։ Ասեցի, ինչու չեք հավատում։ Նաև վեհափառի մոտ է եղել այդ բանը, վեհափառի մոտ եմ ասել։ Ասել եմ, որովհետև քո պատկերացումները հայ ժողովրդի մասին գերագնահատված են։ Դու չես ճանաչում հայ ժողովրդին, հայ ժողովուրդ ասված։ Չես ճանաչում։ Դու շատ իդեալական պատկերացում ունես հայ ժողովրդի մասին։ Եվ ընդհանրապես հայ ժողովուրդը ինքը իր մասին շատ սխալ պատ Այս մարդը միակն է, որ խոսում է այս ասեցի քաղաքական դաշտում։ Դուք տեղյակ եք, Հայաստանն ունի 60 արքեպիսկոպոս, ամենաբարձր կարգն է կաթողիկոսից հետո։ Միակը խոսում է այս մասին, մնացածը Նիկոլի տակ պառկողներ են, մյուսը յան տվողներ են, այս կողմ են կողմ գնացողներ են։ Ինքը ասեց 0.4%, ճիշտ է ասում, 0-ի կարգի է իր հետևորդները դիրքում հա, դե Նիկոլն ասեց ավելորդ մնացել է, տանեմ բանտ, հիմա շտանջվի շատ մարդը տարավ։ Պատկերացումներ ունի։ Ինքը կարծում է ինքը ամենաիդեալական ժողովուրդն է, բայց ինքը ամենախայտառակ ժողովուրդն է, ամենահիվանդ, ամենաբուժման կարիք ունեցող, բայց իրեն ամենաառողջ համարող։ Ախտորոշումը ստեղ է, մինչև հայը չհասկանա, որ ինքը հիվանդ է, ոչ մի ձև չի բուժվի։ Հիմա 4 հոգի կհավաքվեք, կորոշեք, որ հիվանդ էինք, այդ 4-ը կդառնա 40, 40-ը կդառնա 400, 400-ը կդառնա 4000։ Այս ձևով է միայն բուժումը։ Այդ ճշմարտությունը, որ ասում է, ճշմարտությունը ճանաչեք, ասում է Ավետարանը, ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի։ Ոչ մի բան ազատ չի դարձնում մարդուն, բացի ճշմարտության ճանաչումից։ Մենք ստրկության մեջ ենք մեր կարծրատիպերի, ոչ թե այն իմաստով, որ այս իշխանությունն է օգտագործում կամ արևմտյան հասարակությունն է օգտագործում կարծրատիպերի, այլ մեր սեփական կարծրատիպերի, որը նաև մեր արվեստի, մշակույթի, գրականության մեջ է։ Մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, հա։ Ուղղակի մեր բախտն էր ուրիշ, հեչ մեր բախտը ուրիշ է, այո, մեր բախտը ուրիշ էր, մենք պետք է լինեինք այս տարածքի ամենահզոր երկիրը, տվել էր Աստված այդ աշխարհագրությունը, տվել էր 300,000 ամրոց, 300,000 քառակուսի բնական ամրոց, տվել էր։ Բա մի բնիկ ազգ, որ ստեղ 4500 տարի ապրում է, կունենա 30,000 քառակուսի կիլոմետր, եւ դա էլ հələ հարց ունենամ, թե չունենամ։ Այս հիվանդությունը երբ պետք է մենք ախտորոշենք, որ ամբողջ 4500 տարվա մեջ մենք ընդամենը մի հատ Տիգրան Մեծ, Տիգրան 2000 տարի անցել է Տիգրան Մեծից, այ տղա, ուշքի արի։ 4500 տարվա մեջ մի հատ Հայկի Մեծ ունենք, հասկանում ես, մի հատ Ավարայր, որը մեծ հարցական է, իրականության մեջ մեծ հարցական է, թե հաղթանակ է, թե հաղթանակ չի, եւ Սարդարապատ։ Մեծ հայրենականներ մեզ բան ենք անում, սեփականացնում ենք, Ռայխստագի կողքը քոչարի ենք, բայց դուք եղել ես Ռայխստագի կողքը հսկայական սովետական բանակի իբրև փոքրիկ, գուցե եւ կարևոր վինցիկ։ Դու չես հաղթել Գերմանիային։ Չէ՞։ Մենք հաղթել ենք, դու չես հաղթել Գերմանիային։ Դու մասնակցել ես այդ հաղթանակին։ Լավ ես մասնակցել, մարշալներ ես տվել, գեներալներ ես տվել։ Մի գերագնահատի քեզ։ Մի գերագնահատի քեզ։ Քո գերագնահատելու արդյունքն է այն, որ Նիկոլն է այսօր քո ղեկավարը։ Եվ Նիկոլը մի ճիշտ բան արեց կամ լավ բան չարեց, լավ չէ, էլի ճիշտ։ Ցույց տվեց մեր էությունը։ Բայց մենք չենք ուզում համաձայնվել, որ դա մեր էությունն է։ Ասում եք, չէ, դավադրություն էր։ Թուրքական գործակալ էր, եթե գիտեիք, ազգային անվտանգություն չունենայիր։ Ու երբ որ դու մի ազգ ես, որ 100 դոլարով կարա քո սպան ծախվի։ Դու ինչքան ուզում ես ասա, բանակը սենց, բանակը նենց, բանակը, լավ, լավ հերոսներ ունեցել ենք, լավ գեներալներ ունեցել ենք, լավ սպա ունեցել ենք, բայց բանակը պարտված, ջախջախված բանակ է այսօր։ Չենք ուզում ընդունել։ Մենք չենք ուզում ընդունել, որ մեր բանակը այսօր պարտված, ջախջախված, հուսալքված, բարոյալքված։ Հենա խոսում է մարդը, ասում է, չէ, Նիկոլ, ասում է 50% է։ 50%-ը փախնում է բանակից, ազատվում է զանազան պատճառներով։ Այստեղ Նիկոլն է մեղավոր։ Նիկոլն է դասավորում 50%-ի բանակից փախնելը։ Իմ մտերիմները առանց ամաչելու, գիտեն իմ կեցվածքներ, բաններ, իմ մտերիմներ առանց ամաչելու ինձ դեմ նստում են, ասում են, որ իմ տղեն բանակ պիտի չգնա, Սրբազան։ Ամոթանք եմ տալիս, ես եմ անում, են եմ անում եւ այլն։ Չպիտի գնա, Սրբազան։ Ո՞ւմ է պետք Սրբազանի այդ հարգանքը։ Եթե իր մտերիմին չի կարողանում բացատրի, էլ գիտես ինչ, պիտի բանակ գնաք։ Եվ անխտիր պիտի գնան, բոլորը պիտի գնան։ Կանայք է պիտի գնան։ Դա անխուսափելի է հայկական իրականության համար, դա անխուսափելի է։ Էս գեոպոլիտիկ, հայ ռեալ պոլիտիկ, գեոպոլիտիկ էս բանում տարածքում, եթե մենք ուզում ենք հայկական պետականություն ունենալ, եւ ոչ թե էս խղճուկ, չնչին, ողորմելի սահմանների մեջ, ուրիշ ձև չկա, քան լինել գերռազմականացած պետություն։ Սա տերտերը պիտի ասի, հա՞։ Ինչ էլ հավես։ Ես պիտի ասեմ, իրեն սա տերտերը ասում է։ Ճիշտ է։ Ուրիշ ճանապարհ չկա։ Մնացած բոլոր ճանապարհները բերելու են հայկական ինքնության, հայկական պետականության վերացման։ Անունը դարձյալ ասում եմ, կպահպանվի Հայաստանի Հանրապետություն։ Կդառնա մի 100 տարի հետո կասեն Էրմենիստան Թուրք Ռեսպուբլիկասը, այսինքն Հայաստանի թուրքական հանրապետություն։ Կդառնա տարածքային անվանում Հայաստանը։ Եղել է, չէ, Հայաստանը եղել է արաբական խալիֆատի մեջ, խո ինքը անկախ պետություն չէր, ինքը տարածքային միավոր էր Հայաստան։ Նույնը պարսկական կայսրության մեջ տարածքային միավոր էր Հայաստան։ Եվ Հայաստանը կար, երբ որ Հայաստանի պետությունը չկար, Հայաստան աշխարհագրական միշտ եղել է։ Հռոմեական կայսրության մեջ գնում են Հռոմ, ցույց են տալիս, տես հայ, ընդ որում բանի մեջ է, էլի, Հռոմեական կայսրության մեջ։ Հա։ Միայն Սուլտան Համիդն է, որ արգելեց, չէ, ասեց, Հայաստան չօգտագործեք։ Մինչև Սուլտան Համիդ Հայաստան ազատորեն օգտագործում էին հայերը։ Իբրև աշխարհագրական տեղանուն։ Այնպես որ Հայաստան անունով չի նշանակում, որ Հայաստան կա։ Մենք այս զգացական բաներով ենք ապրում, զգացական բաներով, ռեալ պոլիտիկ, հայը ու ռեալ պոլիտիկն ու այսօր այդ մինիմալիզմը, որով բանա, սա ես միշտ ասել եմ, որ այս մինիմալիստական այդ բանը ուզենք չուզենք կլինի, ազգի մեջ պիտի լինի։ Արարատը տանք, հանգիստ ապրենք, Ղարաբաղը տանք, հանգիստ ապրենք, թուրքերին թողնենք, այս պիտի լինի, բայց սա պիտի լինի չնչին փոքրամասնություն։ Իսկ այսօր չնչին փոքրամասնությունը մենք ենք։ Եվ չնչին փոքրամասնության իշխանության գալ միմիայն հնարավոր է անհնարին ճանապարհով։ Հնար չկա։ Եթե դուք տեսնում եք այդ հնարը, ցույց տվեք։ Հեղափոխություն չի կարա անի փոքրամասնությունը, հեղաշրջում չի կարա անի, եթե հեղաշրջում անելու ունակ լիներ, այդ ազգային անվտանգության եւ բանակում կլիներ, ընտրությունով անհնարին է, ընտրությունով բացարձակ ամենաանհնարին ընտրությունովն է։ Բա բանակը եթե բանակ լիներ, ինքը կնայեր, կկանգներ ու կասեր, թե ոնց է Արցախը հայաթափվում, կամ կասի՝ ես թույլ եմ, ինչ ա, բան անեմ, ես էլ կորցնեմ, էսի հայի պեսի բանակի պահված կա, ես դե չեմ հասկացել բանակը։ Ես եմ սխալ հասկացել երևի։ Հիմա էսքանից հետո բան անել, թե հիմա ես հունվարի 28-ին ոչ բանակի տոն եմ նշում, ոչ էլ բան, թող ինձ ներեն ձև բանը։ Ես պարտված բանակի տոնը չի պիտի նշեմ։ Երբ որ իմ բանակը կվերագտնի իր փառքը, այն ժամանակ կնշեմ։ Ես ջարդված, կոտրված, Արցախի ցեղասպանությանը բանով, բինոկլով նայած բանակին, ինչ պիտի նշեմ։ Արցախը հավետ կորցրած։ Հիմա Բագրատ Սրբազանը կա, ինքը լավատես է, ես միշտ ասում եմ, ինքը լավա, ով ուզում է լավատեսություն, գնացեք, համեցեք։ Շատ լավ ասում։ Սիմեոն Երևանցու ժամանակ, ուրեմն Սիմեոն Երևանցին լավ քարոզ էր խոսում, բայց քյոսա էր։ Մարդիկ ասում էին, այս քյոսենով է, մեջ տեսք չունի էլի։ Եւ կար մի հատ Մովսես անունով հոգեվորական, ով փառահեղ տեսք ուներ, գեղեցիկ տղամարդ, շքեղ մորուք, բան եւ այլն, այս էին ասում բան։ Հա, այն ժամանակ էլ այդ խոսքը կար, ասում էր, թե մորուք կուզես Մոսես, թե քարոզ կուզես քյոսես։ Պատմությունից օրինակներ եմ բերում, սովորեք։ Հիմա այս իմ բանն է, այսինքն դե լավատես եք ուզում, տավուշ, ճանապարհը բաց։ Ես վատատես եմ, բայց վատատես ասելով, ես չեմ ասում, թե բուժում չկա։ Ես չեմ ասում փրկություն կա, բայց եթե հասկանանք, որ հիվանդ ենք, եթե ինձ բժիշկս քննի, ասի, որ գիտես ինչ, քաղցկեղի 4-րդ ստադիայում ես, այսօր եկուց ես, ես պետք է ասեմ, ինչ ես խոսում։ Դե ընդունեմ, չէ՞ որ հիվանդ եմ, որ բուժվեմ, շանս ունենամ բուժվելու։ Իսկ ես այս բաները որ խոսում եմ, հələ բացեք նայեք ինչ հայհոյանքներ եմ ստանում։ Ես ամաչում եմ, այդ հայհոյողների տեղն եմ ամաչում։ Այդ տղա ջան, աղջիկ ջան, աղջիկներ կան հայհոյող։ Այսինքն, ես ձեզ ինչ եմ արել։ Ինչ եմ արել ձեզ։ Կամ որևիցե մի տերտեր, ինչ է արել ձեզ։ Խեղճ մարդը հագել է այս սքեմը, այս անհաջող, անհարմար, նվիրվել է ձեզ ծառայության, ինչ է արել ձեզ, որ այդ հայհոյանքների եք արժանացնում։ Ընդամենը ասել է, որ հիվանդ եք, բուժվեք։ Բոլոր տերտերներին չի։ Ուրեմն իմ այս վերջին 6 տարվա, միայն 6 տարվա, այն ժամանակ 6 տարվա գործունեությունը ինչ պարզ չի, որ ես ինչ եմ ասում։ Քանի անգամ ասի բացի բաց ռազմական հեղաշրջում ա պետք, պատերազմի օրերին ասի։ Եւ նախագահներին ասեցի, Քոչարյանին եւ Սերժին։ Ասի, լավ, դուք, պարոն նախագահ Քոչարյան, Թող նոր 10 տարի ընտրությունների գնացողները այս հաշվի առնեն։ նախագահ եք եղել։ Դրանից առաջ մի տարի, 2 տարի էլ վարչապետ, չէ՞։ Հա, այդքան տարի էլ Ղարաբաղի նախագահ։ Դուք ձեր կողմնակից, գաղափարակից ոչ մի գեներալ չունեք։ Ոչ բանակում, ոչ ոստիկանություն, ոչ ազգային անվտանգություն, որ գան ձեր կողքը կանգնեն եւ հեղաշրջում իրականացնեն։ Եթե իրենցով է, Սերժ, դու ավելի 10 տարի նախագահ, վարչապետ, պաշտպանության նախարար, ներքին գործերի նախարար, ազգային անվտանգության նախարար, ազգային անվտանգության քարտուղար, էլ պաշտոն կա, որ չես տարել, հա, շախմատի ֆեդերացիայի նախագահ, դու ոչ մի գեներալ քեզ նվիրված չունես, ոչ ոստիկանությունում, ոչ ազգային անվտանգությունում, ոչ բանակում, որ ելել ես փողոց պատիվ ունեմ, մատիվ ունեմ։ Դե ռեալ պոլիտիկը ինչի մասին էր խոսում։ Պետք է ռեալ պոլիտիկն է, չէ՞ որ ընտրությունով չի հնարավոր չի սա փոխել։ Ուր եք գնացել ընտրության։ Ուր եք մտել ընտրության։ Նշանակում է ձեր նպատակը, հա, փոխելը չի։ Դա ձեզանից լավ ով պետք է իմանա, որ էսի ընտրությամբ չի փոխվի։ Ինչով ենք զբաղված եղել մենք 30 տարի։ Մենք 30 տարի պետականություն չենք ստեղծել։ Մենք պետականության իմիտացիա ենք արել, դրա համար չարաչար հատուցում ենք։ Մենք 30 տարի հեգնել ենք Ալիևներին, իսկ Ալիևները ստեղծել են պետություն։ Հիմա էլ էս ավանակը, ասում, այո, մեր բրենդը դեմոկրատիան է։ Ո՞ւմ ա պետք արա քո դեմոկրատիան։ Երբ որ երկիրն ես վարի տալիս, դեմոկրատիան ավելի մեծ արժեք է, քան հայրենիքը, քան հայրենիքի սահմանների մեծությունը, կարելի է հանուն դեմոկրատիայի զիջել տարածք, դե թող զիջեր են։ Ալիևը ինչի՞ չզիջեց։ Էն քիլդի-միլդի մուլտիկ ունեի, չէ՞։ 30 տարի այդ քիլդիմով ապրանք։ Եվ իրոք էլ հավատում էի, գիտես, որ այդ քիլդիմն է, որ հայ զինվորը նենց բանով, հա, իսկ ինչ պարզվեց իրականում։ Եվ մի այսօր էլ մի թերագնահատեք, սխալ է, որ թերագնահատեք թուրքին, մի թերագնահատեք թուրքին։ Ձեզ մի գերագնահատեք, թուրքին մի թերագնահատեք։ Եթե թուրքը վատն է, ինչու է նստած ձեր երկրում։ Այս հարցը տալիս եք ձեզ։ Ինչու է սարի վրա հենց Անիի հենց դիմաց գրած սարի վրա Օնջե Վաթան։ Ինչ է նշանակում Օնջե Վաթան։ Թուրքերեն էլ սովորեք, պետք է գա։ Ամենից առաջ հայրենիք, նախ եւ առաջ հայրենիք, այսինքն հայրենիքից կարևոր բան չկա։ Իսկ ո՞րն է ինքը հայրենիք համարում, որտեղ որ իրա զինվորը կանգնած է, եւ ինչը որ խլելա քեզանից, եւ լավ է արել խլելա։ Ողորմելի չլնեիր, չխլեր։ Էս հրեան 1900 տարվի իր ողորմելիությունը թոթափում է։ Ասում է 1900 տարի ընդունում է իր ողորմելիությունը, որ ինքը 1900 տարի ողորմելի ա եղել։ Չի ասում 1900 տարի ես հերոս, սենց, սնենց, դες բան չեք լսի։ Ասում է, որ 1900 տարի ես ավանակ եմ եղել, հիմա չպիտի լինեմ։ Եվ չի լինում, կոտորում է Գազային։ Գազան կլնի, չի լինի, անկախության կհասնի, չի հասնի, դա հեչ կարևոր չի։ Էն մի թիզ հողի վրա, որ Գազան պիտի անկախանա, խերն է մանից այդ անկախության։ Դե աշխարհի ամենախիտ բնակեցված շրջանն է Գազան։ Իրար վրա են ապրում։ Անկախություն անկախության վրա հաշիվ կա, չէ՞, հիմա նույն 30,000-ն է, 30,000 անկախություն եք կերտել։ Ոչ մի բան չեք կերտել։ Այդ անկախությունը երկնքից ընկել է 18 թվին, մի հատ էլ ընկավ 91 թվին։ Պետք էր վերցնել, ասել, էս ինչ լավ բան էր, ու զորանալ, չէ, վերցրինք ու կերանք։ Որտեւ մեզ ինչա պետք, քեշ փող։ Եվ այս հիվանդությունը, որ ասում է Սրբազանը, պարզվում է Սրբազանը բանակին ա կբնում, ազգին ա կբնում, սրան ա կբնում, թուրքին էլ գովում է։ Ի վերա այսօր ամենայն հələ երիկ չի, հայրին այպանում ա, մի հատ էլ թուրքին գովում ա։ Ես ոչ թուրքին եմ գովում, ոչ հային եմ այպանում։ Ես ասում եմ, այս մարդը հիվանդ ա, այս մարդը առողջ է։ Հիմա եթե դու բժիշկ ես, օբյեկտիվ բժիշկ ես, հայ հիվանդ մտնում ա, նրա համար որ հայ է, պիտի ասես առողջ ես, թուրքը որ մտավ, նրա համար որ թուրք ա, պիտի ասես հիվանդ է։ Չի կարելի, չէ՞։ Այս զգացմունքային, զգացական, որ ավելի կանանց մոտ լիներ, 20,000 կանանց կասեինք, հա լավ, կանայք տենց են։ Բայց տղամարդիկ տենց կլինեն։ Հիմա վերջացնեմ ասածս, որպեսզի շատ երկար չլինի, դիագնոզի վերջնական բանը, հա, եզրակացությունները, Սասունցի Դավիթները պիտի շատանան, ցռան Վերգոները պիտի պակասեն։ Որը որ զգում եք, որ դուք Սասունցի Դավիթ եք, պիտի բազմանաք, շատանաք։ Սասունցի Դավիթների տոկոսը գոնե պիտի հասնի 2%-ի։ 1%-ը չի գերազանցում այս ազգի մեջ։ Ամենամեծ ճշմարտությունը մենք մոռանում ենք։ Էս էր։ Ֆանտաստիկ խոսակցություններ։ Էս ֆոնին իհարկե դժվար է որևէ մի բան ավելացնելը։ մի բան ես ավելացնեմ միայն։ Իր ամբողջ խոսակցությունը գալիս էր սուբյեկտային վարքին, որ մենք սուբյեկտ չենք։ Սրա նրա կուտն ու տողենք իրականությունը չհասկացող։ Ես էս մի էջը կարդամ իր խոսքի վրա, մի բան ասեմ, էս Սրբազանը կարող է լինել կաթողիկոս, վարչապետ և նախագահ երեք պաշտոն միաժամանակ։ Հայաստանին երեք տարբեր մարդիկ պետք չեն, նույնիսկ եթե հանճարեղ լինեն, ինքը բավարար է, ինքը հարցերը լրիվ է պատկերացնում։ Համապարփակ կոմպլեքս տեսնում է հարցերը, բայց դե Նիկոլը հասկացավ, տարավ բանտ ու ոչ մեկ չի խոսում այն մասին, որ ինքը տերտեր չի, փիլիսոփա է, խելոք մարդ է։ Նիկոլը խելոք մարդ է, մեր միջի ամենախելոքին նստացրել է։ Ես իմ գրքից, սա 26-րդ էջն է, այս գիրքը ես ամեն անգամ ռեկլամ եմ անում, 26-րդ էջն է, որտեղ այդ ինչ որ ինքը խոսեց, դրա տեսությունն է տրված։ Ուրեմն ինքը վիճակը նկարագրեց, ես նկարագրել եմ այդ վիճակը շատ ավելի քիչ, բայց տվել եմ երգել հիմքերը, թե ինչի է այդպես և ինչպես դրանից դուրս գալ։ Այսինքն իր փայլուն նկարագրությունը կա, բայց իմ էլ հիմքերը կան և ելքերը կան այս գրքի մեջ, չեք առնի, եթե անիմաստ խոսակցություն է։ Ես նորից ասեմ խոսքիս մեջ, որովհետև մարդիկ չեն կարդում։ Պրոսպեկտի խանութում, գրախանութում պետք է լինի Պուկինիստում այս գրքից, պետք է որ էժան դրած լինի, չգիտեմ գինը ինչ են դրել։ Այսքանն ասեմ, ավարտենք։ Սուբյեկտային վարքի հիմքերը։ Բնության օրենքներն անբեկանելի կուռ են, տարածվում են բնության բոլոր մասնակիցների ու տարրերի վրա և ներքին հզոր տրամաբանություն ունեն։ Դրանց շարքում են մինչև հիմա էլ եղել նաև մարդու քաղաքական զարգացման սկզբունքները։ Հիմնարար օրենքներ են, մարդու զարգացումն էլ է բնական օրենքներով եղել։ Օրինակ, տիեզերական ձգողության օրենքը նկարագրում է մասսաների փոխազդեցության տարածական տրամաբանությունները, ըստ որի բոլորը բոլորին փոխադարձաբար ձգում են ու ձգվում, եթե թույլիկ են։ Եվ համակարգերը հարատևում են զուտ շարժման իներցիոն հաստատումների և հեռավորությունների հաշվին, էնտրոպիկ պահանջներին համապատասխան։ Դուք որպեսզի պատկերացնեք բնության շկալան, մենք ունենք վայրկյան, միլիվայրկյան, պիկովայրկյան, վայրկյանի անվերջ փոքր քանակն ունենք, բայց նաև ունենք մի ուրիշ պարամետր։ Տիեզերական տարածությունները դնենք մի կողմ, որովհետև այդ մասին չեն խոսում։ Ժամանակային տարածություններ, դուք պատկերացնում եք, երկրագնդի վրա կյանքը տարբեր գիտնականներ, իմ ժամանակ ասում են 1 միլիարդ տարի է ինչ գոյություն ունի, հիմա տեսություններ կան, որ 3 միլիարդ տարի առաջ է գետնի վրա, երկրագնդի վրա կյանքը սկսել։ Ու հաշվենք 1 միլիարդ, լավ։ 1 միլիարդ տարի ջերմաստիճանը երկրագնդի վրա եղել է, նու, մոտավորապես այն, ինչ որ հիմա կա, որովհետև սպիտակուցներն են, ու սպիտակուցները դրանից մի քիչ էս կողմ, մի քիչ էն կողմ ջերմաստիճանային ինտերվալում իրանք քայքայվում են։ Սա հեշտ բան ասեցի, չէ՞։ Դե պատկերացրեք, 1 միլիարդ տարի արևը վառվում է այդ ուժգնությամբ, գրեթե չի փոխել իր բանը, էներգիան։ Պատկերացնում եք, արևի համար 1 միլիարդ տարին ոնց որ մարդկության համար, ասենք թե մի վայրկյանը կամ րոպեն, կամ ժամը ենթադրենք։ Այդ մեծ ինտերվալների բնությունն էս ֆանտաստիկ հզոր է իր տարածականության, ժամանակի, իր տրամաբանության, փիլիսոփայության մեջ։ Բայց մարդիկ, որ հասել են 21-րդ դար ու ֆանտաստիկ հաջողություններ ունեն տեխնոլոգիական, գիտական զարգացման, իրանք չեն խորացել այդ հարցերի մեջ, մարդու տիեզերական էության մեջ, թե ինքը ոնց է առաջացել։ Մարդու էվոլյուցիոն առաջացումն էլ տիեզերական խնդիր է, չենք քննարկում։ Մենք ունենք Համբարձումյան, որն ասում է սենց, ինչ որ մոլորակները, բայց մարդու մասին գիտելիք չկա։ Ուրեմն և համակարգերը հարատևում են զուտ շարժման իներցիոն հաստատումների և հեռավորությունների հաշվին էնտրոպիկ պահանջներին համապատասխան։ Էնտրոպիկ պահանջն էլ նա է, որ կարգավորվածից բնությունը գնում է դեպի անկանոնը։ Մարդն էլ իր հանրայնությամբ բնության մասնիկ է և սկզբունքորեն ասած ենթարկվում է տրամաբանորեն նման օրենքների։ Ասվածը կիրառելով քաղաքական դաշտում կարելի է պնդել, որ պատմականորեն ցանկացած կայսրություն իր ազդեցության ոլորտ է ներքաշել հարևան թույլիկ երկրներին և նրանց պարտադրել իր կամքը։ Գանք մեր օրեր։ Օրինակ, ԱՄՆ-ն գերտերություն է և որպես այդպիսին իր ձգողականության դաշտում է պահում իր շրջապատում և նույնիսկ հեռվում եղած ավելի քիչ հզոր երկրների։ Ըստ որում իր առանցքում պահելու համար օգտագործելով հնարավոր բոլոր լծակները, ներառյալ ռազմական։ Սովետական Միությունն էր նույն ձևի, ինքը ուներ համ ներքին բազմաշերտ կառուցվածք, հանրապետությունները, համ էլ սոցիալիստական ճամբարի երկրները կային։ Դրանք բոլորը այդ մեծ հզոր ուժի սատելիտներն էին, իր կողքն էին։ Երկու ճամբար կար, արևմտյան ճամբարը և սոցիալիստական ճամբարը, որոնք այդտենց բաժանությունը շատ խիստ էր։ Ու իրենք հարատևում էին զուտ իրար վախացնելու շնորհիվ։ Ուժային բալանսը հավասարակշռված էր։ Հիմա էլ նույն տրամաբանության մեջ է նաև Ռուսաստանը, որը ներկայումս փորձում է կուլ չգնալ հզորներին։ Նմանապես ազդեցիկ անհատներն են նույն տրամաբանությամբ իրենց ազդեցության ոլորտն ու շառավիղն ունենում ու փորձում իրենց շահերն ապահովել մերձակա տարածքներում։ Եթե այն ձգողականության օրենքը ասենք, հիմա Թուրան են կերտում թուրքերը։ Իրանք դեռ չկային, իրանք ունեին պատրաստի մասսա, թուրքական էթնիկ մասսան ունեն, Թուրքիայից մինչև Խաղաղ օվկիանոս ձգվող։ Իրանք զբաղված են այդ էթնիկ մասսան որպես պետություն, կայսրություն կազմակերպելով։ Մենք սա պետք է հասկացած լինենք վաղուց, չենք հասկացել։ Արքեպիսկոպոսը բացատրեց թուրքական լոզունգը։ Մենք չունենք ազգային լոզունգ, չունենք։ Ազգային գոյատևման ինչ-որ բան սկզբունքներ ունենք, խուլիգանական։ Ֆինքն ով եղավ այդ սկզբունքով, ով է ես փալան սկզբունքով։ Բայց անձից բարձր միավոր, հասարակական միավոր հայությունը չունի։ Մենք սարսափելի հակասոցիալական։ Շարունակեմ։ Նմանապես ազդեցիկ անհատներն են նույն տրամաբանությամբ իրենց ազդեցության ոլորտն ու շառավիղն ունենում, փորձում իրենց շահերն ապահովել մերձակա տարածքներում։ Նիկոլը տեսաք ինչքան շուրջը ճիճու է հավաքել։ Ինքն իր գործն է անում։ Իրան էլ դա է պետք։ Հետևաբար համար 1, բոլոր սուբյեկտները գործում են նույն տրամաբանությամբ, փորձում են իրենցն առաջ տանել իրենց շրջապատում, անկախ դեկլարատիվ հռչակված իրավունքներից ու միջազգային նորմերից։ Հա, ժողովրդավարություն է, բայց այնա Տրամպն ասում է Վենեսուելան պետք է իմն է, այդ նավթն իմն է։ Հետևաբար համար 2, բոլոր առողջ պետություններն ու իրենց ղեկավարներն էլ իրենց ծավալապաշտությունն ունեն։ Նշվածը սուբյեկտային վարքի հիմքն է, և այն պետք է նկատի առնվի ցանկացած գլոբալ և աշխարհաքաղաքական պրոցեսներում որպես դիմացինի վարքի հաշվարկման ուղենիշ։ Տիեզերքում, ասենք թե արևը սուբյեկտ չի, արևը մարդկային պատկերացումները սուբյեկտ չի, ինքն իր գիտակցությունը չունի, ինքն ունի իր տրամաբանությունը։ Բայց մարդն էլ պետք է հասկանա այդ ամեն ինչը և ունենա պատկերացումները և աշխարհի, և քաղաքականության, և ազգերի, և անհատի, և պետության մասին։ Մենք չենք, այդ բարիերը հնարավոր չի։ Սուբյեկտներն այլոց հետ մրցում են առաջինը լինելու, այլոց համեմատ առավել լինելու, ներքին մղում բավարարելու համար։ Տեսականորեն, առաջինը լինելու ձգտումը նույնիսկ կենսաբանական էքսպանսիայի համատարած օրենքի հետևանքն է։ Եթե չես ձգտում ուրիշից առավել լինել, ապա թե մարդկայնորեն և թե կենսաբանորեն սխալ ես, ավելին, ինչ-որ առումներով անկենդան ես։ Տիեզերական մարմինները իրար ձգում են մասսայի հաշվին և իներցիոն պարամետրերի հաշվին, մարդիկ իրենց ուղեղի հաշվին են կողքինին տիրանում, ենթարկեցնում։ Ձգողականության դա դնենք։ Ստորադասում, ենթարկում, ինչ տեսքով ասես դա կարող է լինել։ Մարդկությունն ապրում է նաև սոցիալական գրադիենտների մեջ, դրանց ընձեռած պոտենցիալների և անհատական մղումների հաշվին։ Երկրի ներսում առկա են ընչազուրկը, օրվա հաց ունեցողը, միջին խավը, քիչ-քիչ ամենավատից կարես եմ դեպի լավը։ Միջին խավը, հարուստը, մեծահարուստը, հրեշավոր հարուստն ու մարդակեր հարուստը։ Ընչազուրկից դեպի վերին շերտեր կա ձգտում։ Աղքատը փորձում է հարստանալ, հարուստը փորձում է օլիգարխ դառնալ, օլիգարխը փորձում է թագավոր դառնալ։ Կա ձգտում փոխել իրենց անձնական կարգավիճակը դեպի աջ, վատ վիճակից դեպի լավ վիճակ։ Բայց հենց վերացվում կամ թուլանում է այդ գրադիենտը, մարդիկ սկսում են ծուլանալ, չաշխատել ու պրոգրեսը կանգ է առնում կամ մտնում ռեգրես։ Եթե ամերիկյան անտունը չլինի, Ամերիկան ուրիշ սկզբունքներ կունենա։ Անտունը դիդակտիկ բան է, ինձ պատկեր է, որ մարդկանց աշխատեցնի, որ զգաստ պահի քեզ, միշտ իմացի, եթե մի փոքր սխալ արեցիր, մեր օրենքներով չգնացիր, անտուն կմնաս։ Դրա համար աշխատի, երկու տեղ աշխատի, երեք տեղ աշխատի, մեր պես եղի, մեր պես խուլիգանություն արա։ Անտունը ֆանտաստիկ մեծ դեր է կատարում Ամերիկայում։ Մեր մոտ ուրիշ է։ Մեզ մոտ ով էշ փալանն է։ Էշերի մասայի մեջ կարող ես լինել, նենց բանարած չի, ստրուկտուրավորված չի այդ էշերի մասան։ Իմ ձեռն իշ կա։ Երբ որ պետք է ինքը ինձ ասում է, իմ ձեռն իշ կա, էշ է ձևանում, բայց հենց որ տեսնում է ուժը պատում է, արդեն ասում է, խի դու եղար։ Պետք է առկա լինի հասարակության մեջ էլ գերակայություն ու ստորադասություն։ Մեկը պետք է կործանվի, մյուսը մի կերպ քարշ գա, մյուսը յոլլա գնա, մյուսը բարգավաճի, որպեսզի աշխատեն գլոբալ հավասարակշռությունների լծակները։ Այ այս համակարգում, երբ որպես դիդակտիկա կա միամիտը, ստրուկը, դժբախտը, մյուսները նորմալանում են ու դրա հաշվին, հենց դրա հաշվին, գրադիենտը զգաստ է պահում բոլորին։ Ցավոք, սա չի գործում Հայաստանում։ Մենք դժբախտ եղել ենք։ Միքայել նկարագրած, Սրբազանի նկարագրած 2000 տարի առաջվանից մինչև հիմա ու սթափ միտքը տեղ չի հասնում։ Ոնց որ իրեն չեն ընդունում, հայհոյում են, ինձ էլ չեն ընդունում, հայհոյում են։ Ճշմարտությունը տեղ չունի հայկական իրականության մեջ։ Ծածուկ կարդացեք այս գիրքը։ Մի ասեք մարդկանց, մի ասեք, ծածուկ կարդացեք, կրթվեք։ Հայաստանը ոնց որ թե կորցրել ենք, բայց որպես մարդ ողջ կմնաք, եթե գրքին տիրապետեք։ Ես այս փոքր թեմաներով ամեն օր աշխատեմ ձեզ ծանոթացնել իրական էություններին, միգուցե ինչ-որ էֆեկտ լինի, շատ փոքր էֆեկտ։ Այսօր էս էր խոսակցությունը, ավարտեցի, երկար ստացվեց, միգուցե, բայց ոչինչ։ Շնորհակալ եմ։